կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ամիսներ առաջ մեկնարկած ժողովրդական երգի 4 նախագիծը մոտենում է վերջնագծի։ Շամամ Շուշանը Սոլե ջան հասուցել է։ Ջան, հասուցել է։ Հայեր գնանք կռվենք Թուրքի հետ։ Հիմա կլինի երգես։ Այսինքն հայրավոր մասնակիցներից ընտրվեցին լավագույնները։ Ախ քեզ համար, յար քեզ համար, միայն քեզ համար։ Մենք ասում ենք այո, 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 երեքս։ Մի հին խաչքար ուսին փոշին դարերի։ Ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Այո։ Շնորհակալ եմ։ Ասում եմ, ես ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Իսկ Արտուրի Սպիրյանին չէր ասելու։ Սկզբից ասել էր արդեն։ Այո, ասում։ Շատ շնորհակալ եմ։ Շատ եմ պապաղել, սիրտս կշտապի։ Հաջողություն ձեզ, կհանդիպենք հաջորդ փուլում։ Էլին ծուրմայետ, հարկավորետ աննման պերու։ Բավական է։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք։ Դու ունես 3 այո։ Այո։ Հաջողություն։ Բլբուլի հիտլացի սելիլ, վարդի նման բացի սելիլ։ Այս պահին ես չեմ կարող կեղծել, որտև ես դիրու երգեցողությունը հավանեցի, դրա համար ասում եմ այո։ Շնորհակալություն։ Աստորեն 13 համարը շատ լավ էր քեզ համար։ Ինձ համար շատ հաջողակտիվ է միջայլացը։ Ով դու գուսան չես իմանում, են քո սիրած յարը ուր է։ Ես ասում եմ այո։ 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 Շնորհակալություն։ Ինչ ասեմ։ Համերգար համերգ հեռուստադիտողը կատարում էր իր որոշիչ ընտրությունը։ 13 համերգ շարունակ հեռուստադիտողը լսելու հնարավորություն ունեցավ Գրիգոր Միրզոյանին և Սուրեն Ավոյանին։ Թե ով է ժողովրդական երգի 4-ը կիմանաք կիրակի օրը, մինչ այդ 14 մասնակից նախապատրաստում են վերջին տոնական համերգի։ Ես մեզ բանը, ես ոքի բանը։ Բայց գերի մեկ ոնցոր հեջ լարվաշտի, ոնցոր։
տոնական դրամատրություն ունեն, ըստ նրանց երկուսն էլ արժանի են հաղթանակի, իսկ հաղթած են 14-ը։ Կեց են մեր մասնակիցները, բոլորը հաղթել են իվացակ, Աննան ջան։ Այսինք ես ինձ հանգիստ պահ եմ մարդեն։ Բոլորը հաղթել են, հա, բոլորը հաղթել են, դա կարևորն է, որտեղ բոլորը մեր ընտրած։ Այսօր մտել եմ սուպեր մարկետ։ Այո, բանալով խազես Ջարդի մեջ եմ։ Իշտո
Իսկ ի՞նչ եք կարծում, ով է հաղթելու ես այս վիճակը։ Քեզ են հաղթելու։ Միանգամից մտա դերի մեջ, օհ, կներեք։ Նախ ասեմ, որ ուրախ եմ, որ իմ նախընտրած երյակը հասավ միջև վերջամարյա և Դավիթի նկատմամբ ունեի այսպես իմ այսպես մոտեցումը բոլոր առումներով և ուրախ եմ, որ Դավիթը կարողացավ այն ինչ, որ ես ասում էի ժամանակի մեջ հասցնել միջև վերջ։ Ինչ վերաբերվում է մեր եզրափակիչ հասած մասնակիցներին, իսկապես ևս արժանի մասնակիցներ են, ես միշտ առանձնացրել եմ Գրիգորի տեմբրը, ձայնը, զգացողությունը, նուրբ, յուրաքանչյուր երգ կարողացել է ամբողջական կատարել և վերջի մի քանի համերգներում ես անհանգստացած էի ձայնի համար, կարծես թե հոգնած էր, կարծես թե սպազմ ուներ ձայնի մեջ և ես անդդ մոտենում էի և անդդ անհանգստացած էի, ասում էի ինչ պիտի լինի, ինչ հապատահել և այլն։ Եվ կարծես թե համեր վերջում մի քիչ ինձ համար փակվեց Գրիգորը, այսպես ասեմ, բայց կարող եմ նշել իր վերջի կատարումը եզրափակչում, մայրս փոքրիկ, մայրս խեղճ, իսկապես ինձ շատ-շատ հուզեց, երևի, այսպես ասեմ, ամենահուզիչ կատարումներ ընդհանրապես ինձ համար, երևի թեման և երկը և իր մոտեցումը ամենահուզիչն էր ինձ համար, Սուրենի մոտ ավելի այսպես այն երկերն էին լավ ստացվում, որոնք ավելի այսպես ձայնային տվյալների վրա էր և ավելի որտեղ պետք էր ցույց տալ ձայն, որտեղ պետք էր ցույց տալ խաղեր և ավելի հաջողված էին աշխողական իմ պատկերացմամբ երկերը, Գրիգորի մոտ ոնց որ ավելի կոմպոզիտորական երկերն էին ավելի լավ ստացվում, երևի դպրոցն էլ կապ ունի, ով ինչ դպրոց է անցել, Սուրենի մոտ մենք ի սկզբան է, այսպես նկատում էինք ձայնավորների սխալ արտաբերում և այսպես ետքցած էր երգում և բաներ կան, որ շատ դժվար է փոխվում երգիչների մոտ սովորաբար և երբ որ այսպես դրված է և երգիչը երկար ժամանակ աշխատում է, երգում է, այդպես շատ դժվար է հանել, այդ հատուկ աշխատանք է պահանջում և միջև վերջ Սուրենը դա պահեց, այսինքն չկարողացավ այսպես ինչ-որ չափով, որոշակի չափով հաջողվեց սկսեց ավելի առաջ երգել, բայց իմ պատկերացմամբ ինքը չկարողացավ այդ պրոբլեմը հաղթարեր, որ երևի հնուց եկած պրոբլեմ էր և երգեցողության մեջ մի քիչ այսպես Սուրենի մոտ պարզություն կար, երբեմն խորքային չէին հնչում երգերը, մի քիչ էլ սա էր ինձ խանգարում, բայց ընդհանուր առմամբ այսպես երգը ներկայացնելու առումով, ընդհանուր առմամբ գծեր ընդհանուր երգի խոսքը տեղ հասցնելու Սուրենի մոտ իհարկե բավականին արդեն լավ է ստացվում վերջում, այնպես որ այսպես եթե նայում ես երկու մասնակիցների մեջ, ամեն մեկի մոտ մի բան ավել է, մի բանը պակաս է։ Տոնական համերգը կբացեն ժողովրդական երգիչ նախագծի առաջին հաղթող Սև Ակամրոյանը և Սուրեն Առուստամյանը։
Այսօր այսքանը, բաց մի թողեք տոնական համերգը, միացեք մեզ Կիրակի օրը։